Նախագծահաշվարկային գումարի մնացորդը, որ հաջորդ տարի պետք է վճարենք, 168 միլիոն դրամ է, մոտ 70 միլիոնը արդեն իսկ վճարել ենք։ Եվս 22 միլիոն դրամ նախատեսել ենք քրեակատարողական ծառայության անհրաժեշտ հատուկ նշանակության տրանսպորտային միջոցներ ձեռք բերելու նպատակով։ 24 թվականին նախատեսվել է տրամադրել 777 միլիոն 690 հազար դրամ ազատությունից զրկելուն այլընտրանք հանդիսացող նոր պատժատեսակների և խափանման միջոցների արդյունավետ կիրառման նպատակով։ Պրոբացիայի ծառայությանը 24 թվականին էլեկտրոնային հսկողության համար անհրաժեշտ միջոցներով վերազինելու նպատակով բյուջեից նախատեսվում է 110 միլիոն դրամ, տեխնիկական հագեցվածության բարելավման նպատակով նախատեսվել է 75,5 միլիոն դրամ և մինչև դեկտեմբերի 31-ը պետք է ավարտվի նոր էլեկտրոնային համակարգը հարկադիրի, որը համակցվելու է բոլոր բանկերի հետ։